Վերջին ամիսների ամենախոշոր ներխուժումն է Ուկրաինան արել Կուրսկում։ Դաշնության սահմանները նորից հատել են ուկրաինացիները։ Կիևի ուժերը փորձել են ճեղքել Տյոտկինո սահմանամերձ գյուղի հատվածից։ Չնայած մարտի վերջին ռուսական ուժերը հայտարարել էին, որ ամբողջությամբ դուրս են մղել ուկրաինական զորքերին Կուրսկից, հիմա Կիևը նորից ակտիվ ռազմական գործողություններ է սկսել այդ հատվածում։ Գերլարված է իրավիճակը ռուս-ուկրաինական ճակատում։ Ռուսները հարվածել են Սումիի մարզի Կոնոտոպ քաղաքին Շահեդ տեսակի անօդաչուներով և բալիստիկ հրթիռներով։ Ծովային դրոններով Ղրիմում են հակահարձակում սկսել ուկրաինացիները։ Ռուսական ռազմական օբյեկտներ են խոցել։ Ռուսական զինուժը շարունակում է հարձակողական գործողությունները Խարկովի մարզում։ Կուպյանսկի ուղղությամբ ռուսները որոշակի առաջխաղացում ունեն։ Պոկրովսկի ուղղությամբ վերջին շաբաթվա ընթացքում ավելի քան 1500 ռուսական գրոհ է եղել։ Հարձակողական գործողություններ Դաշնությունը շարունակում է Սումիի մարզի հյուսիսում։